Պատգամավոր Գառնիկ Դանիելյանն ահազանգում է, որ 10 օրից ավելի է, ինչ ծիրանով բեռնված հայկական բեռնատարները չեն կարողանում մուտք գործել Ռուսաստանի Դաշնություն։ Այս պահին մոտավորապես 200 բեռնատար նշում է, որ մնացել է Վրաստանի տարածքում, իսկ 50-ը, որոնք անցել են սահմանը, արդեն 3-4 օր է կանգնել են ռուսական մաքսատանը։ Ծիրանը փչացող մթերք է։ Միլիոնավոր դրամների վնաս են կրում։ Դա էլ կոնյակ չէ, որ ասես ինչքան հնանում է, այնքան լավ։ Այս պահին արդեն խնդիրներ կան Իրան-Իսրայել պատերազմի պատճառով։ Ընդամենը 3 օր ինչ պատերազմ է ու բեռները նավահանգստից բաց չեն թողնում, իսկ Իրանը Հայաստան ներմուծումների առումով առաջին տեղերում է։ Սա էկոնոմիկայի նախարարի խնդիրն է, իսկ ինչ է անում նա։ Հարցազրույց է տալիս, Facebook-յան էջում հրապարակում է, Նիկոլին տանեկան թերթում այդ հարցազրույցը այն մասին, թե սրբապղծությունների շարք է բացահայտվելու։ Բերքը տամոժնյայում փչանում է, Պապոյան, թքած ունենք քո բացահայտումների վրա։ Ամենակարևոր բանը, որ սպասում ենք բացահայտվի, էս անգործությունը դիտմամբ եք անում, թե անկարողության արդյունքում է։